Մենք հավատքով տեսնել անտեսանելին եւ խոսեցինք որ անտեսանելին տեսնել չի նշանակում հյուսին տեսնել տեսիլքով կամ երազով կամ բաց աչքով եւ խոսեցինք որ 70 աշակերտները բաց աչքով տեսան Հիսուսին եւ նրանով հրաշքներ արեցին բայց նրանց հավատքի աչքերը չտեսան Հիսուսին եւ դրա համար գայթակղվեցին եւ հեռացան սիրներ հիմի գկետ տեսնել ինչ նշանակում երբ որ մարդը տեսնում է Հիսուսին տեսնել նշանակում է Հիսուսի նախատինքը համարել ավելի մեծ հարստություն եւ ավելի մեծ երջանկություն քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը վայելել եւ գրեք համարներ Եբրայեցի 11:25-26-ը Եբրայեցի 10:34 Եբրայեցի 11:25-26-ը Եբրայեցի 10:34 Մենք կարծում ենք, որ Մովսեսը, երբ որ հավատքը մեծացավ, մենք տեսնում ենք, որ այսպես է գրված, հավատքով եւ նա ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը։ Էդ ինչ խոսք է, էդ ինչ զորություն ունի, որ մարդը ամբողջ Եգիպտոսի գանձերը աղբ համարեց, բայց Քրիստոսի նախատինքը ավելի մեծ հարստություն։ Էդ ինչ է կատարվում այդտեղ, որ մարդի հոգու աշխարհում մարդը էությամբ ընկալում է, որ մարմնի կյանքն է գեղեցիկ, այդպես է մարդը ընկալում, մարդը իր աչքի տեսածին է շատ հավատում, մարդը իր շոշապածին է շատ հավատում, այս նյութական աշխարհին է մոր արքանդից ծնված, մոր կաթից առաջ դրանով վարակված այդ բնությամբ, ոնց եղավոր այդ մարդ արարածը, չէ որ ինքը Մովսեսն էր մեր նման մարդ էր, ոնց եղավոր այդ Աստծո խոսքը, այդ հավատքը, այդ ինչ բան էր, որ նրա աչքերը տեսան անտեսանելին, տեսան մի բան, որ ավելի բարձր է, ավելի սքանչելի է, ավելի մեծ երջանկություն է, ավելի մեծ ուրախություն ու կյանք է, քան ամբողջ Եգիպտոսի գանձերը. Այդ ոնց եղավ, որ նրա հոգու աշխարհում դա կառուցվավ։ Ես համոզված եմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, մանավանդ երիտասարդներ, այսօր պետք է դուք տեսնեք անտեսանելին, պետք է Աստծո խոսքին խառնելով ձեր հավատքը, ինչպես խոսեցինք երեք, եթե մարդի հավատքը խառնվում Աստծո խոսքի հետ, նրա հոգու աչքերը բացվում են, հոգով տեսնում անտեսանելին։ Եվ Սուրբ Գրքում մենք ոչ մի տեղ չեն կարդում, որ Աբրահամը երազով կամ տեսիլքով տեսավ երկնային Երուսաղեմը, բայց ինքը կարդում ենք Եբրայեցի 11:10-ում, ոնց ինքը սպասում էր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը ու արարիչը Աստված է։ Մարդին Աստծո խոսքը մարդի հոգու աչքերին դեղ են դնում, մարդի հոգու աչքերը բացվում են։ Տեսեք, մորից ծնված քույր մարդին չես կարա բացատրի ինչ բանա գեղեցկություն, չես կարա բացատրի ինչ բանա սքանչելություն, տեսարժանություն եւ բերկրանք, որը որ հմայվում է մարդի աչքը։ Այդպես էլ հոգևոր քույր մարդին չես կարող ասել, որ անտեսանելին ավելի սքանչելի է, Քրիստոս ավելի սքանչելի է, իր Աստվածային փառքը, էությունը ավելի սքանչելի է, կանց ամբողջ Եգիպտոսի կանցերը։ Տեսեք սիրելիներ, հավատքը բացում է մարդի հոգու աչքերը։ Այսօր ստեղ մեր հավաքվելու նպատակը, որ մեր հոգու աչքերը բացվի եւ մենք տեսնենք անտեսանելիի փառքը, դրան նրա սիրո ճոխությունը, հաղորդենք նրա Աստվածային բնության, ինչպես Պետրոս առաքյալը իր թղթում գրում այսպիսի սքանչելի խորհուրդներ, որը որ մեզ հասանելի դառնա, ինչպես տիրոջ խոսքում ենք կարդում ենք։ Դեսի ինչ ասում, ինչպես իր աստվածային զորության կենաց եւ աստվածապաշտյան վերաբերյալ ամեն բաները մեզի տվա ավանոր գիտությունովը, որ մեզ իր փառքով առաջինությունով հրավիրեց, որոնցմով ամենամեծ պատվական խոսումներ տրված են մեզի, որպիսի անցմով աստվածային բնությանը հաղորդելանք եւ աշխարհի մեջ ցանկուց առաջ եկած ապականությունից փախչելով աստվածային ամենամեծ
ու պատմական խոսմունքները հոգով տեսնել, ավետ հոգու աչկերը բացվել, եւ տեսեք եբրայցի ստեղծում նայել մենման մարդ էր, այդ եգիպտոսի ամբողջ փառքը համարեց աղբ, բայց Քրիստոսի նախատինքը համարեց հարստություն եւ երջանկություն մեծ. Մեղքի ժամանակով զվարճությունը իր համար եղավ ամենաստորագույն բանը, բայց Աստծո ժողովրդի չարչարվիլը, Քրիստոսի նախատինքը եղավ հարստություն. Այսօր շատ քիչ հավատացյալներ կան աշխարհում, որ իրանց համար, տեսեք, Հովսեփը գառնարած էր, գառնարածության տառապանքի երկրով հասցրեց Փարավոնի գահին, բայց Մովսեսը Փարավոնի գահին էր նստած, Փարոնի գահից իջեցրեց, տարավ չոբանություն արեց 40 տարի, եւ 40 տարվա մեջ տեսեք նա այնպիսի բաներ տեսավ հավատքով, նա տեսիլ չեր տեսնում, երաշ չեր տեսնում, նրա հավատքի աչքերն էր բացված, նա տեսնում էր Քրիստոսի թագավորությունը, տեսնում էր Քրիստոսի փառքը, տեսնում էր անտեսանելին. Այսօր ինձ ու քեզ պետք է, որ Աստծո խոսքը աթելով մենք էլ հասնենք այս հաղթանակին. Այսօր պատահած մարդը կարող է մի հատ օրհնություն զգա, մի հատ քաղցություն զգա Աստվածային, եւ դրանից ուզում է ժամանակը, որ կյանքի մեղքից հրաժարվի, բայց հետո ժապուրվում է նորից, նորից սիրտը քարշում է. Բայց պատկերացրեք Մովսեսին 40 տարի նեղությունները, Աստծո ժողովրդը չարչարվել է, 40 տարին մի օր նրա մտքով չանցավ Փարավոնի գահի ցանկությունները, բայց իսկ ժողովուրդը, որ դուրս էր եկել, սոխ ու սխտորը միտք են գնում էր, ընդեղի կասաներում սերը, բայց Մովսեսին մի օր հետ դառնալ չկար, որտև նա թողել էր աղբանոցը, իր համար Փարավոնի գանձերն ու հարստությունը, դրա մեջ նա կյանք երջանկություն չէր տեսնում, նա տեսնում էր միայն Քրիստոսի նախատինքի մեջ երջանկություն եւ կյանք, ասենք Փառք Տիրոջը, սա է հավատքի. Այսօր սիրելի երիտասարդներ, եթե դուք հավատքով չաչեք եւ Աստծո խոսքը ձեր մեջ չաչի, չառաջանա, ձեր աչքերը չի բացվի, դուք չեք տեսնի անտեսանելին, չեք տեսնի սիրելիներ, Մովսեսը տեսավ անտեսանելին, եւ 40 օր նա այդ անապատների մեջ, այդ անասունները պահելով, այդ գավազանը, որ իրա ձեռքն էր, եկավ ծաղկեց մի օր, այդ չոբանի գավազանը դարավ Աստծու գավազան, եւ այդ գավազանը ծաղկեց եւ Փարավոնի գլխի վրա իջավ, եւ Փարավոնի գերությունից 3 միլիոն մարդին դուրս հանեց եւ տարավ դեպի Քանանի երկիր. Այսօր դու երբ սիրելի հոգի, գոնե քո հավատքի գավազանը ծաղկի, գոնե քո ընտանիքը հանես գերությունից, Փարավոնի լծի տկից, եւ տաղափոխես դեպի Քրիստոս կյանքի Քանանի երկիրը հոգով, ունեցի այսպիսի հավատք, այսպիսի հոգու աչքերի տեսողություն, որ քո ընտանիքը, քո շրջապատը, քո հարազատները տեսնեն, որ դու անտեսանելին ես տեսնում, եւ քո երջանկությունը հարստությունը Քրիստոսի նախատինքն է. Սա աշխարհի մարդկանց անհասկանալի է, մարնավոր մարդկանց անընկալելի է. Այսօր ովքեր ստեղ մարնավոր աչքեր ունեն եւ մարնավոր հոգեվոր կուրություն ունեն, ոնց կուրացավ Ադամն ու Եվան, հավատալով սատանայի խոսքին, նրանց աչքերը կուրացավ, բայց այսօր մեր հավատքը պետք է փոխվի, մենք պետք է մերժենք սատանայի խոսքին հավատալուց, մենք պետք է հավատանք Աստծո խոսքին, եւ իր խոսքը ընդունենք մեր մեջ, եւ այդ խոսքը մտի մեր մեջ, այդ խոսքը լույս է եւ հավերժական լույս Աստծուն ցույց է տալիս, որ դու տեսնես այդ երջանկությունը եւ ապրես դրա մեջ. Փառք մեր Տիրոջը, փառք մեր Տիրոջը, սիրելիներ, օրհնյալ ամեր Տեր Իսուս Քրիստոսի անունը. Սա հրաշքը, այս սա է հավատքի կյանքը. Դրա համար մարդիկ կան, սկզբնական շրջանում գալում են հավատքի, հետո կամաց-կամաց սառում են, հեռանում են, մեղքերի կյանք են ապրում, բայց Մովսես այդպես չեղավ, օրիորը աճում էր, որտև նա ամեն օր նրա հավատքը խառնվում էր Աստծո հետ,
Աստծո ասասների հետ եւ այսօր խառնիկ ու ավատքը ամեն օր խառնիկ ու ավատքը եւ այդ Աստծո խոսքը թող մարնանա քո մեջ եւ դու կտեսնես անտեսանելին Նորից եմ ասում ես եմ մարդ ձերպես Երբ որ ինձ համասանից հեռացնում էին, 5 տարի չարչարվել էի, ամբողջ ապագաս խորտակվում էր, եւ ոչ մի երկրավոր փափակ ու ձգտումները լրի մեռնում էին իմ մեջ, բայց ի՞նչն էր իմ ուրախությունը, ի՞նչն էր իմ բերկրությունը, որտեղ ես տեսնում էի հավատքով անտեսանելին, ես տեսնում էի, որ ես երկնային Երուսաղեմի քաղաքացի եմ, ես տեսնում էի, որ երկնքում Հիսուս ունեմ եւ հավիտենական տներ ունեմ, հավերժ Աստծո հետ ապրելու մեծ շանս ունեմ Քրիստոսի շնորհքով նրա խաչի զորությամբ նրա բարեխոսությամբ նրա սուրբ հոգու օծությամբ ես ունեմ այդ հարստությունը եւ դրա համար Աստծո խոսքը Հիսուս խոստացել է ինձ որ պիտի գա իմ հետևից Հիսուս քո հետևից է եկես աշխարհ նա քո համար է եկես աշխարհ եկել է քեզ երկինք տանելու եկել է քեզ իր մեջ հառնելու եւ քո մեջ Հավիտյան ապրելու եւ դու իր մեջ սայա Հիսուսի նպատակը փառք Տիրոջը թող Սուրբ Օգին իջնի ձեր վրա թող Սուրբ Օգին այս ուժությունը կատարի ձեր մեջ որ դու լցվեք Սուրբ Օգով որ դու առաջանաք Սուրբ Օգով անտեսանելին տեսնեք եւ այս աշխարհը որպես աղբանոց Պողոս առաքյալը մեր նման մարդ ա գիշերի ենթակա ասեց ամեն բան աղբեմ համարում իմ Քրիստոսի գերասանց գիտության որտեղ նրա հոգու աչքերը տեսնում էր անտեսալերին Հիսուսին փառք Տիրոջ փառք Տիրոջ թող Սուրբ Օգին գործի ձեր վրա եւ բացի մեր հոգու աչքերը տեսնենք անտեսանելին եւ այդ հավատքը աճի Եվ ինչքան էլ ուզում ա Ամերիկա կլինի, Եվրոպա կլինի, երկագնդի, ինչ ճողություններ կլինի, ձեզ համար հոգու աշխարհի համար լինի աղբ։ Հիսուսն ամեր կանձը, Հիսուսից քաղցը, Հիսուսից համով, Հիսուսից սուրբ, Հիսուսից վեհ, չկա այս աշխարհը, դա միայն Հիսուսն ա, եւ միայն Հիսուսն ա, փառավորեք նրան, աղոթեք, որ ձեր հոգու աչքերը բացվի, տեսնեք այդ անտեսանելին, Եվ ձեզ համար Քրիստոսի նախատինքը լինի ձեր հարստությունը, երջանկությունը, թող էսի կառուցվի եկեղեցու յուրաքանչյուր անդամի մեջ, այսօր սա է մեր նպատակը, եթե մենք անտեսանելին տեսնենք, մեզ ոչ մի բան այս աշխարհում չի հետաքրքրի, անտեսանելին, դու չես տեսնում անտեսանելին տեսնելու համար, դու տեսնում ես անտեսանելին նրա հետ մեկանալու համար, Եվ այդ մեկանալուց համար Հիսուս հատուկ աղոթք արեն, այտես ուզում եմ քեզ ցույց տալ այդ համարը, որ քո հավատքը կառուցվի այդ խոսքերի վրա, որ դու չմնաս որբու անտեր ես աշխարհում, ահա կարդում ենք Հովանի Վատարան 17-րդ գլխում 20-ից մինչև 22 համարները, Հովանի 17:20-22 բայց ոչ թե միան անոնց համար կաղաչեմ, ապա անոնց խոսքով բոլոր ինձի հավատացողների համար էլ, էսի գրումա մեզ համար, մենք առաքյալների գրվածին հավատացող մարդիկ ենք, այդպես ա, եւ ինձ համար էլ աղոթեց էր Հիսուս եւ քո համար էլ, որպեսզի ամենալ մեկը լան, ինչպես դուն ով հայրի մեջ ես, ու ես քո մեջը, որպեսզի անոնք մեր մեջ մեկը լան, որպեսզի աշխարհը հավատա թե դու գրկեցիր զիս, դու տեսնեք, անտեսանելին դու չես տեսնում ուղղակի տեսնում ար որպես պատկեր ու նկար, դու տեսնում ես, որ մտնես անտեսանելու մեջը եւ Աստծո հետ դառնաս մեկ, ինչպես երկաթը, որ դնում ենք կրակի մեջ, կրակը, որ թեշացնում ենք, կրակը այնպես անում մտնում է երկաթի մեջ, եւ երկաթի մեջ կրակը, կրակն էլ երկաթի մեջ, բայց կրակը մնում է կրակ, երկաթը մնում է երկաթ, մեզ էլ Աստված ուզում է իր Սուրբ Հոգու կրակով մտցնի իր մեջ, Եվ ինքն էլ մեր մեջ, եւ մենք լինենք իր հետ մեկ, եւ կարդում ենք 22 համարը, նույն գլխի, եւ այն փառքը, որ դու ինձի տվիր, ես անոնց տվի, որպեսզի մեկը լան, ինչպես մենք մեկ ենք, փառք Տիրոջ, այ անտեսանելին չի մարես ուզում տեսնել, որ դու մեկանաս անտեսանելի հետ, եւ անտեսանելի ողջ կյանքը,
ինչպես կարծացին նրա աստվածային բնությանը պատվական այդ խոստումներին հաղորդնես, շարանգորդնես եւ Քրիստոսի հետ մեկացած հոր փառքի մեջ լինես, որպես Քրիստոսի մարմնի անդամ, որպես Քրիստոսի հարսը եւ հավիտյունության մեջ որպես իրակինը, ինչպես գրված է Աստվածաշնչում։ Փառքի մեջ Տիրոջ սիրելիներ, Թողնյալ Նիվերտեր Հիսուս Քրիստոսի անունը։ Հաջորդ դեկետը նույն գլխի, նույն երրորդ կետի անտեսանին տեսել նշանակում է Աստու ասածը տեսնել։ Սա շատ կարևոր բան է։ Խոսքը տեսնել, խոսքի միջին տեսնել, խոսքի միջի հոգին տեսնել ու կյանքը տեսնել, կյանքի բոլոր հարցերում, թե հոգևոր, թե մարմնավոր, տեսնել Աստծո խոսքը, ճշմարտությունը և կյանքը կառուցել Աստծո խոսքի համեմատ։ Եսի կամաց թելադրեմ գրեք, անտեսանելին տեսնել նշանակում է Աստծո ասածը տեսնել, խոսքը տեսնել, կյանքի բոլոր հարցերում, թե հոգևոր, թե մարմնավոր, տեսնել Աստծո խոսքը, ճշմարտությունը և կյանքը կառուցել Աստծո խոսքի համեմատ։ Այս օրինակը շատ դիպուկ է, այս խորհուրդները մտքերը հասկանալու համար, որը գրված է Ծնդոց գրքում Հովսեփի կյանքի մասին։ Երիտասարդ Հովսեփը հորտան մեջ, Ծննդոց 37:2-ը։ Մենք տեսնում ենք իսկապես Հովսեփը, նա իր կյանքի իմաստը տեսնում էր Աստծո խոսքի մեջ և իր կյանքը կառուցում էր Աստծո խոսքով։ Եվ Ծննդոց գրքի մեջ 37:2-ում տեսնում ենք Հովսեփը ինչպիսի մարդ էր, 37:2-ը։ Ասոնք են Հովսեփիցները, Հովսեփը 17 տարեկան էր և իր եղբայրներու հետ հոտերը կարացեր, պատանելով իր հոր և ինչ էր անում։ Եվ Հովսեփը անոնց չար լուրերը անոնց հորը կբերեր։ Նա չարությունը չէր սիրում, նա ատում էր չարությունը, հորտան մեջ նրա սիրտը սրբության հետևից էր, նրա սրտի գործը, կամքը, երջանկությունը, կյանքի կառույցը փոքր հասակից կառուցում էր Աստծո խոսքի վրա։ Սա կարևոր հարց է։ Դու այսօր երիտասարդ ես, դու պիտի հավատաս այն խոսքերին, որ Տերն ասել է. Սրտները չխրովին, ձեր հավատացեք, ես հորս տունը շատ բնակարան ունեմ, և գալու է մեր հետև Քրիստոս, և խոստացել է վերադառնա, և իրան հավատացողները, հաղթողները պետք է ժառանգեն այն, ինչ որ Հիսուս ասել է հայտնության գրքի մեջ։ Բաց ենք անում հայտնության գիրքը և տեսնում ենք այս կենդանի խոսքերը, որ Հիսուսը ասում է. «Ան որ հաղթե ինձի հետ իմ աթոռս նստել դիտամանոր, ինչպես ես էլ հաղթեցի իմ հորս հետ անոր աթոռը նստա»։ Սա գրված է հայտնության 3:21-ը։ «Ան որ հաղթե իմ հետ իմ հորս աթոռը նստա, ինչպես ես էլ հաղթեցի և հորս աթոռը նստա»։ Անտեսանելին տեսնողը, հավատ կաճելով, նա հաղթում ամեն ինչ, հաղթում է ոչ թե միայն չար գիրքերին, խաչն է հանում բնական գիրքերն ու ցանկությունները մեկտեղ, և ամբողջությամբ անցնում է հոգու աշխարհը, հոգով ապրում, և նրան հոգու աշխարհի խասությունը, երջանկությունը հետաքրքրում, իր հարստությունը Քրիստոսի նախատինքն է։ Նա չի հոգնում չարչարվել Հիսուսի համար, որտեղ նա գիտի Հիսուսը խաչվել է իր տեղ, Հիսուսը հաղթել է մեղքի թագավորության իր մեջ, նա գիտի Հիսուսը իր կյանքն է, Հիսուս եկել աշխարհ, որ մենք իր մեջ բնակվենք և ինքը մեր մեջ ապրի, Հիսուս եկել է մեր ներսի մեղքի թագավորությունը հաղթի, և մենք զսվենք ամենափոքր բանից, որպիսի խաղության Աստվածը մեր բոլոր հոգին սուրբ անի և անարատ պահի մինչև Քրիստոսի գալուստը սիրել է։ Սա կարևոր խնդիրա, որը ուզում է
Հովսեփը հորտան այդպեսի նախանձավոր էր։ Հովսեփը մենք կարդում ենք Պետապրեսի տանը, ծննդոց 39-7-ի ծութը։ Եթե ուշադրություն դարձնեք այս տեղերում, թե Պետապրեսի տանը Պետրոս Հովսեփը 39-րդ գլուխ 7-9 խոսքերի մեջ, մենք տեսնում ենք ինչ հետաքրքիր հավատքի կառույց կա նրա մեջ, եւ նա տեսնելով անտեսանելին ինչպիսի վերաբերմունք ունի եւ իր երջանկությունը կառուցում է Աստծո խոսքի վրա։ Ահա կարդում եմ 37-ի 7-ի 8 խոսքերը։ 37-39 ներողություն։ Ու եղավ, որ այն բանային յետքը անոր տիրոջ կինը աչքը տնկեց Հովսեփի վրա ու սավ, պարկե ինձ հետ, բայց անիկա չհաճեցավ, ու իր տիրոջ կնոջ սավ, ահա իմ տերս տան մեջ իմ քովս ինչ որ կա չգիտեր, եւ իր բոլոր ունեցած ձեռքը հանձնեց, նա չհաճեցավ, ինչու չհաճեցավ, պետք է դառնար հարուստ, մի ձևով էլ մարդի հարցը կլուծեր այդ կինը, չհաճեցավ այդ կնոջ հետ լինել, այդ մեղքի կյանքը չհաճեցավ, բայց Սամսոնը հաճեցավ, Սամսոնը հաճեցավ։ Դու կարող ա, ուշադիրսի կարևոր բան եմ ասում, դու կարող ա օծություն ունենաս Սամսոնի նման, բայց հավատքի կառույց չունենաս։ Նա հաճեցավ լինել մեկի հետ, որ պետքերն էր, եւ նրա հայրը ասում է, միթե Իսրայելի մեջ կանայք աղջիկներ չկան, բայց ասում ա, նա հաճեցավ, բայց ինչը նրան ստիպեց, որ չաճել, նա տեսնում էր անտեսանելին, նա իր կյանքը կառուցում էր Աստծո խոսքի վրա, թեկուզ ինքը վաճառվել էր որպես գերիստրուկ էր, բայց այդ տան մեջ մեծ վերակացության պատիվի համբավ էր հասել, եւ այդ կինն էլ ուզում էր ավելի երևո իր ճանապարհով մեղքի ճանապարհ ինչ-որ բանի հասցնել, բայց գնացա, նա չհաճեցավ։ Եթե նա մեղքի չհաճեցավ, մեղքի կյանքի չհաճեցավ, նա դրանից առաջ հաճելի էր Քրիստոսի նախատինքը, հաճելի էր երկինքի փառքը, հաճելի էր անտեսանելի էր կյանքի ճոխությունը, երջանկությունը անտեսանելին, ավելի երջանկություն էր, փառք մեր տիրոջը, թող ձեր աչքերն էլ այսպես լինի, դուք էլ այսպիսի սիրտ ու հավատք ունակ, ձեզ համար հաճելի չլինի այս մեղքի աշխարը, ոչ էլ որևէ վիդեոյի կամ չգիտես ինտերնետի հասար մի պիղծ բաները, ձեր սիրտն ու հոգին հաճի ուրիշ բանի, որը ցույց է տալի ձեր հավատքը, կառուցեք ձեր կյանքը Աստծո խոսքի վրա Հիսուս Քրիստոսի անունով, փառք մեր Տիրոջը։ Հիմա նայեք, տեսեք, այդ հավատքը շարունակում է բանտում 39-րդ գլխի մեջ մենք կարդում ենք 20-21 խոսքերը։ Եվ Հովսեփի տերը առավ Զանիկա ու բան տրավ, եւ այնտեղ ուր թագավորի բանտարկյալները կապված էին, հոն բանտի մեջ մնաց, բայց տերը Հովսեփի հետ էր, եւ ողորմություն ցուցուց անոր, եւ բանտապետի առջև շնոր գտնելով առավ անոր, եւ բանտապետը Հովսեփի ձեռք հանձեց բանտի մեջ եղած բոլոր բանտարկյալները, հոն ամեն գործեր տեսնողները Զանիկա էր, բանտապետ անոր ձեռք եղած մեկ բան չէր նայել, վանզի տեր անոր հետ էր, անոր ամեն ռազները տերեկը հաջող էր, փառք մեր Տիրոջը։ Ուշադիր նայեք, նա իր հավատքը բանտի մեջ էլ կառուցում է Աստծո վրա, նա իր հավատքը բանտի մեջ էլ չի շփոթվում, կառուցում է Աստծո խոսքի վրա, փառք մեր Տիրոջը։ Մեր կյանքն էլ կարող է ցինեղություններով անցնի, մենք պետք է տեսնենք Աստծո խոսքի օրհնությունը, մեր հավատքը պետք է կապվենք նեղության մեջ, պին բռնենք Աստծո խոսքը, հենվենք Աստծո խոսքին եւ հետ չնայենք, սիրելի եղբայրներ, քուրեր, ահա հոբի գրքում այդ հետաքրքիր համար եմ ուզում կարդամ, եւ այդ համարը թող մեզի սթափեցնի, թող մեզի զորացնի, մեզ քաջալերի, որպեսզի մենք էլ այդպիսի հավատք ունենանք։ Նայեք ստեղ, սիրելիներ, սատանան հոբին այդ նեղություններ մեջ հնարավոր չի շատ մտքեր ու բաներ բերած չլինի, ահա մենք կարդում ենք հոբի 13-15-ը, սատանան հնարավոր չի ասած չլինի նրա մտքին, քո 10 երեխան քո աստված սպանեց,
Կոմն ունեցված կթալանեց, քեզ էլ որտնեցնում է եւ քեզ տան ժամա անելով սփանում ու վերացնում է եւ կարծում եք Հոբը այս տարապանքների մեջ, այս մտքերի խորհուրդների մեջ տեսեք նրա պատասխանը սատանային, տեսեք նրա պատասխանը. Թե վանիկա սիսպանի, ես անոր պիտի հուսամ, ալելույա Տիրոջը, ալելույա Տիրոջը, տեսեք Նեղության մեջ, դժվարության մեջ, ներքին տառապանքների մեջ, նա հենվում է Տիրոջ խոսքին, Տիրոջ խոսքի մեջ է տեսնում իր հաջողությունը, երջանկությունը, թեև նա սպանի ինձ, ես անոր պետի հուսամ, փառք մեր Տիրոջը, մենք էլ նեղությունների փորձությունների մեջ պետք է ամուր բռնենք Աստծո խոսքը, թեկուզ սատանան կարող ասի, երևույթը ճիշտ է, որ ճիշտ է, որ նա 10 երեխին մեռել են, ինքը որտել է, սա իրականություն է, բայց մենք իրականությունով չենք առաջնորդում երևույթներով, մենք առաջնորդվում ենք միայն ու միայն Աստծո խոսքի հիման վրա, մեր հավատքը խառնելու ենք Աստծո խոսքին եւ դրանով ենք առաջ գնում. Ես նորից եմ ասում, սիրելի եղբայրներ, մեր բոլորի հավատքի կյանքի մեջ նման դժվարություններ եղել է, օրինակ եղել է շատ անհույս վիճակ, որ ոչ մի հույս չի եղել, ոչ մի տեղից, բռնել ենք ամուր Աստծո խոսքը, հենվել ենք Աստծո խոսքին եւ արցունքով աղակել ենք եւ հավատացել ենք, որ այս խոսքը կուզեմ, որ դու այս համարը, որ իմ ես կկարդամ, քո սրտի տախտակների վրա, քո սրտի մեջ, քո մտքի մեջ, քո հոգու մեջ դիր եւ դու սպասիր այս գրվածին եւ հավատքը կառուցիր այս խոսքի վրա։ Երևացա Սաղմոս 40, սպասելով սպասեցի Տիրոջը։ Ողբ Երեմիա մի դեր գրված է, Տիրոջ փրկությանը սպասելը լռությամբ հուսալ աղեկ է, ցանկացած խնդրում երկնքից փրկություն կա, ազատագրում կա, բժշկություն կա, միար սպասի քո Տիրոջը, տեսեք, սպասելով սպասի Տիրոջը, Տիրոջը սպասի, մարդկանց մի սպասի, հնարքների մի սպասի, դու սպասի Տիրոջը, անիկա ծրեցավ լսեց իմ աղակս, եթե դու սպասում ես Տիրոջը, նա երկնքից խաչ եկելա, մարդասելա, խաչվելա, նա հավիտենական սիրով սպասում ա քեզ, իր այնոց ձեռքերով սպասում ա քեզ, իր գիրկը բաց սպասում ա քեզ, եւ նա ուզում ա իր փրկությունը ամեն վարկյանում տա քեզ, տա քեզ, ես իմ ես խոսքի իման վրա պետք է մի հատ աղոթքի իրավիրեմ, եւ սիրելեն, մինչեւ աղոթքի իրավիրելը, ուզեմ զիս կորստյան փոսեն, տղմալից կավից հանեց, եթե կորսյան փոսի մեջ ես հիմա, տղվալից կավի մեջ ես, Տիրոջ խոսքը ասում է, որ ես կիջնեմ, կլսեմ, կասատեմ, կբժշկեմ ու կփառավորեմ քեզ, լսիր Տիրոջ ձայնը, ով անմահոքի, եւ անիկա զիս կորսյան փոսեն, տղմալից կավից հանեց, ոտքերս վեմի վրա ամրացուց, ալելույա նրան, նայ ամրացնելու քո ոտքերը եւ քայլվածքս հաստատեց եւ բերանս դրավ նոր երկ, նոր երկ Աստծո գողության, նոր երկ ասելով չէ նշանակում նոր գրած, ինչպես այսօր երգեցինք Դորին Բաժինս է, նոր երկ նշանակում է նոր կյանքի վերելքի գնացողի երկ, եթե այն ժամանակ դու կորսյան փոսի ողբեր էիր անում, կորսյան մեղքի կորսվածքից լացում ու ողբում էիր, հույս չունի ազատվելու, հիմի դու երգում ես ազատության, փառաբանության, քո Տիրոջ վեմի վրա հաստատված կյանքի օրհնություններ, որը նոր երկ է Հիսուսի անունով, փառք մեր Տիրոջը, դրա համար կանգնենք աղոթքի սիրելեր, սպասելով սպասենք Տիրոջը եւ աղոթք անենք, որպեսզի Տերը խոսի մեզ հետ։ Բանդում էլ տեսակ նրա հույսը Աստծո վրա կտրվավ, թեկուզ այն ծառաները խապեցին իրան, եւ հետաքրքիր է, փարավոնը, փարավոնի պալատում տեսեք հավատքը, փարավոնյան հարստությունը, փարավոնյան փառքն ու դիրքը չի խախտում, չի հրապուրում եւ չի շեղում Հովսեփի կյանքը, Հովսեփը շարունակում է իր հավատքը, կյանքը կառուցել Աստծո խոսքի վրա, ծննդոց 50-րդ գլուխ 19-20 խոսքեր, ծննդոց 50-րդ գլուխ 19-20 խոսքեր, բացում ենք ծննդոց գիրքը եւ ընթերցենք այդ տեղը, սիրելներ միասին, ովքեր որ սուրբ գիրք ունեն, թող բաց անեն 50-րդ գլուխ 19-20 խոսքերը, եւ Հովսեփ Սավանոնց, մի վախենակ, հիշում եք, որ
Հակոբը մահացավ 11 որդիները, ասենք Հուդայից բացի, ողբում էին, վախենում էին, որ Հովսեփը կհիշի եւ նրանց կպատժի։ Բայց Հովսեփը տեսեք նրա հավատքը նորից կառուցված է այդ փարավոնյան պալատում նորից կառուցված է խոսքի վրա եւ շարունակում է խոսքի մեջ ամուր բռնել եւ խոսքի կյանք ապրել։ Հովսեփը ասավ, անոնց մի վախնակ, միթե ես Աստծոտեղ եմ։ Եթե թեպե դուք ինձի դեմ չարություն խորհեցաք, բայց Աստված զայն աղեկ դարձնելու խորհեցավ, որպիսի այս օրվան եղածի պես շատ ժողովուրդ ապրեցնե։ Տեսեք նրա հույսը, նրա հավատքը շարունակվում էր կառուցվել նորից ծիրոջ խոսքի վրա։ Նա երևույթին չէր նայում, իր եղբարների վերաբերմունքին չէր նայում, նա շարունակում էր անտեսանելի վրա, նրա խոսքի վրա կառուցել իր հավատքը եւ նա շարունակեր մնալ Աստծո ներկայության մեջ եւ Աստծո մեջ աճել։ Սա հոգեոր կյանքն է, սա անտեսանելին տեսնելն է։ Այս 4 կետերը, որոնք ես թելադրեցի եւ բացատրեցի Աստծո շնորհքով, որպեսզի ես ու դու մեր հավատքը կառուցենք անտեսանելի խոսքի վրա եւ մեր հաճույքը, մեր երջանկությունը, մեր ուրախությունը ամբողջությամբ լինի Քրիստոսի մեջ եւ Քրիստոսով սիրելներ։ Թող Տիրոջ աննա փառավորվի։ Ես ուղղակի ժամանակ երևի ուշ արդեմ հասկանալ եղավ սիրելներ, մենք պետք է հասկանանք, որ հոգևոր մարդի հոգու աչքերը որ բացվում է եւ նա սկսում է իր հավատքը ամեն օր կրտնել ու խառնել Աստծո խոսքին եւ կառուցվել դրանով։ Տեսեք, նույնիսկ տեսեք աստվածապաշտ մարդկանց վերաբերմունքը բոլոր պարագաներում Դավիթը մի հատ հետաքրքիր խոսք է գրում իր Սաղմոս 119:23 խոսքում։ Ասմա իշխաները կնստեն ինձի դեմ կխոսեն, 119:23-ը, իշխաները կնստեն ինձի դեմ կխոսեն, իշխաները նստած ինչ դի խոսեն, կարող է լավ բան խոսեն, մտածում են ինչպես Դավիթին ցավ տան եւ այլ եւ այլ, բայց քո ծառատ քո կանոնների վրա կմտածե։ Տեսնում եք հավատացյալ մարդի, հավատքը խառնված մարդը, թեկուզ իշխաները ստում են լարվածություն, վրեժխնդրություն, չգիտեմ ինչ չարություն կազմակերպել Դավիթի կյանքի նկատմամբ, բայց Դավիթ ծառան իր ուշադրությունը Աստծո կանոնների վրա էր մտածում, խորում էր, եղբայրներ քուրեր, որովհետև տեսեք, սիրելներ, այդ նույն Դավիթը մի հատ հետաքրքիր սաղմոս ունի եւ այդ սաղմոսի մեջ մի հետաքրքիր բան է գրած։ Ես ուզում եմ դա ցույց տալ, որ դուք ձեր նեղությունների մեջ կարողanak դա տեսնել։ Ասում է, սեղան կպատրաստես, թե մահվան շուրքի ձորի մեջ էլ պետք է չարեց չեմ վախենալ, վանզի տունին ձետես, քուցուպ դու գազանձից պետք է մղտարեն, սեղան կպատրաստես ինչ նամիների դիմաց, իմ գլուխս յուղով կոծես։ Ուշադրություն դարձրեք, որ հոգևոր մարդը ինքը ոչ թե տեսնում է ճշնամուն իրան հալածողի նեղության, տեսնում է տիրոջ սեղանը իր ու ճշնամու միջև, եւ ինքը տիրոջ սեղանից է օգտվում, իր ուշադրությունը ճշնամու խոսքերն ու հարվածները չեն, իր ուշադրությունը տիրոջ սեղանից օգտվելն է։ Ալելույա տիրոջը, ալելույա տիրոջը, սա կարևոր բան է։ Եվ Դավիթը ինքը, տեսեք, Գողիաթը ինքը ուզում էր սպանել Դավիթին, Դավիթը տիրոջ սեղանի վրայից օգտվում էր, կերակրվում էր, եւ այդ կերակրվելուց մի հատ ոսկոր կարծես շպրտեց Գողիաթի ճակատին, նա տիրոջ սեղանից օգտվում էր, վայելում էր տիրոջ ներկայությունը եւ նա վստահ էր, եւ այդ շնամուն նա հաղթեց, որովհետեւ երանեն մարդին, որ շնամիները իշխաները ստում են, խորում են, բայց քո հավատքը անտեսանելի խոսքի վրա կառուցվում է, քո մտերմությունը նրա հետ է։ Տեսեք, ես ուզում եմ, որպեսզի դուք ավելի խորը հասկանաք, պատկերացրեք, ինչքան թույլ դու պիտի տարված լինես Քրիստոսով, ինչքան թույլ պիտի անտեսանելի ճոխությունը վայելես, որ մեկ-երկու բառ ասում արդեն այդ սեղանից օգտվի, ձեռմես կռիվես անում։
որ նշանակում է այդ սեղանը շատ քեզ չի լավորել, այդ երկնային կյանքը, այդ անտեսանելի ճոխությունը, այդ բերկրությունը, այդ հարստությունը քեզ չի զմայլել, բայց եղել է ժամանակին տեսեք մարդկանց ոնց է զմայլել այդ երկնային կյանքը, ահա մենք կարդում ենք Եբրայցի 10-րդ գլխի 34 խոսքը, նայեք ինչ ասում. Նայեք ինչ ասում, վազի իմ կապվածներ մեզ ինչ չարշակից եղակ, ձեր ստացվածքի կողոպտիլը ուրախությամբ ընդունեցիք, գիտնալով, որ լավագուն ու մնայուն ստացված ունեք ձեզի երկինքը, փառք մեր Տիրոջը, Եբրայցի 10:34-նա, ասում է, ձեր ունեցվածքի կողոպտիլը ուրախությամբ ընդունեցիք, տեսեք, թշնամին թանալեն է գողացել է նյութականը, բայց նա տեսնում է հավիտենական հարստությունը, Քրիստոսի նախատինքը, դժվարությունները ու պրոբլեմները չեն խանգարում, որ նա ուրախանա ու ցնցա իր աստծով ու փառավոր իր աստծով, նա այդ սեղանից օգտվում է եւ ոսկորները շպրտում է թշնամու ճակատի մեջտեղը, թող Տիրոջ աննա փառավորվի սիրելներ, թող աստված մեծարվի մեր կյանքի մեջ եւ մենք այսպիսի հավատքով զորանանք. Ես հավատքը, եթե դուք մեծանաք ես հավատքով, այ հավատքով մեծանալ սա է նշանակում, Հովսեփ հավատքով մեծացել էր, անգամ բանտը, անգամ այն փոսը, պետապրեսի տունը, անգամ փարավոյան ճոխությունը հավատքը չխախտեց Հովսեփին, ալելույա Տիրոջը, փառավորեք Տիրոջը, ահա թե հավատքը ինչքան զորավոր է, որ նա չի թողում քո հոգու նավակը, քո հոգու նավակը ինչպիսին է դառնում, խնդրեմ, այս խոսքերը, որ ես մի կկարդամ քեզ համար, սիրելի անմահ հոգի, սրանք մարդի խոսքեր չեն, սրանք քո Թագավորի Հիսուս Քրիստոսի խոսքերն են, դες ինչ ասում, դες ինչ ասում Տերը, իմ հարս քույրս, փակյալ պարտեսնա, փակյալ աղբյուրակ, կնքված աղբյուրակ ա, Երկրորդ 4:12-ը, դու դառնում ես փակյալ պարտես, կնքված աղբյուրակ, ոչ մեկ այդ պարտեսը չի կարա մտի, այդ պարտեսում ապրում ու թագավորում ա, թագավորների թագավոր Քրիստոսը, ալելույա նրան, փառավորի նրան, մեծարի նրան, օրհնի նրան, քաջալվի նրանով, դու դառնում ես փակյալ պարտես, Հիսուսի համար, եւ ոչ մեկը քո ներքին սրբության սրբոցը, որտեղ միայն վայելա թագավորին, վայելա քո փեսային, վայելա քո հավատքի առաջնորդին, վայելա քո հովվին, քո միայն հոգու սիրեկանին, որ քեզ հավիտենական սիրով սիրում ա, եւ իր սիրո խորանը դնում ա քո մեջ, եւ նա այսպես ասել, ես քո անունը ճանսիմ աշակերտներից ու ճանսնեմ, եւ այն սերը, որով հայր դունձի սիրիր, անոնց մեջ լա, ու ես ալ անոնց մեջ, որ դառնաս դու փակյալ պարտես, կնքված աղբյուրակ, Հիսուսիս համար, ալելույա Տիրոջը, արժիսը համար ամենից զոհել, թե չէ արժեն տալիս ես, արժի թե չարժի, դե կանգնի մի հատ արժի աղոթք արա,